Գրկեք իրար։ Guys, մոտը չմոռանանք cover։ Այսօր դեկտեմբերի 10-ն է։ Մի երկու օր հիվանդ լինելուց հետո Մարկը Հովոյի հետ դուրս եկավ վերջապես, իսկ ես գնում եմ այսօր նվերներ գնելու։ Դե ինչ վլոգ ենք նկարում, ընտրելու ենք նոր տարվա նվերներ, աղջիկների հետ խաղ ենք խաղում, 4 գույն ունենք, այդ 4 գույնին համապատասխան պետք է նվեր ընտրենք, ու հետաքրքիրն այն է, որ նվերը մենք չգիտենք ում ենք նվիրելու, պետք է այնպիսի բան ընտրենք, որ 4-ին էլ մնացած 3-ին էլ համապատասխանի, խաղում ենք 4 հոգով։ Նստելու ենք շրջանաձև ու սենց ուղղակի կլոր իրար ենք փոխանցելու մեր նվերները։ Հիմա մեր գույներն են burgundy, այսինքն այ սենց վիշնյովի կարմիրը, candy վարդագույնը, որը որ մի քիչ սենց ավելի բաց սիրուն ինչ-որ նուրբ վարդագույնն է, մեկը կաթնագույն եւ մյուսը olive, այսինքն տենց բան, կանաչ զեյթունի գույն։ Ինչպես հասկացաք, ես մնացած 3-ի հետ չէի կարա գայի շոփինգի, որտեվ իրանց համար եմ նվեր առնում։ Դրա համար իմ այսօրվա զույգն է ոչինչ չհավանող Գոհարը։ Մենք, кстати, candy գույն ունենք, որը իրանց ենթադրում է ղոզվինկի, ու շատ քիչ բան է մնացել ղոզվինկի, որտեղ սեզոնը չի։ Հիմա բուրգունդի սեզոնն է, հասկանում եք։ Եկել եմ մեզ ամենամոտ մոլը, մեգա մոլը, որը մեր տան դիմացն է։ Առաջինը գնում եմ Lime, չնայած այնտեղից նվեր ընտրելու համար պիտի բոլորի չափսերը ճիշտ հասկանամ, որովհետև հիմնականում հագուստ է, բայց դե մենք էլ մեզ պիտի նվեր ընտրենք։ Չգիտեմ, ես առաջինը որ մտնում եմ, գնում եմ Lime։ Միշտ Lime-ից հագուստ եմ հագնում, Ամերիկայի հայերն ասում են ինձ սիրուն բաներ կա, մեր մոտ չկա։ Ռուսական բրենդ է Lime-ը ու շատ-շատ որակով է իրականում, մեծամասամբ շատ որակով է ու իմ հագուստի եւի արդեն 70-ից 80%-ը Lime-ից է։ Նե, մենք մտածում ենք մարդը մի 15 օտեր, այսինքն 4-ը 15,000 դրամից նվեր։ 4-ի դե։ Հա, 15, 15, 15։ Բդրան ձեզ։ Խեղճս։ Սովդ խեղճ։ Մի պահ մոռացել եմ, որ դուրս եմ եկել շոփինգի, Արուսենց էս խանութում չգտա, գնում եմ իրենց գտնելու, դարձել է արդեն այս վիդեոն ուրիշ բանի մասին։ Մտանք Մերի։ А мы что-то хотим? Конечно. Այդ շատ հետաքրքիր է, բայց։ Հավես ենք, չէ՞ մտածել։ Ես մեկից մեկ գիտեի, որ իրանք ստեղ են։ Հələ նայեք, դուխի են փորձում։ Լավ, եկեք գնանք ու բռնացնենք նրանց։ Բարև ձեզ։ Եկել։ Ում համար եք ընտրում այդ նվերը։ Բարդ է, նենց հոտ ընտրել, որ բոլորը սիրեն։ Ճիշտ է։ Դե համար չեկը կպահեք։ Նորմալ է, որ նույն խանութի մեջ նվեր ենք ընտրում ու փորձում ենք նենց անենք, որ չերևա։ Էս եմ ես ընտրել։ Կոծեք սա էլ։ Կոծեք սա էլ։ Ուզում եմ իրանց զարմացնեմ, որ ես ընտրեցի իմ նվերը։ Ես ընտրեցի ու դուք չտեսաք։ Ընտրեցիր, արդեն ինչ լավ մեծ, այն ձեր մեծ դուք։ Դա внушает։ Նույն խանութի մեջ ընտրել նվեր, որ չտենա դիմացինը։ Քանի որ անակնկալներ սիրում եմ, հնարավոր է Արուսը իմ համար էր նվեր ընտրում, ես որոշեցի դուրս գամ խանութից, ինքը իմը չտեսավ, ես էլ իրանը չեմ տեսել։ Վարդագույն քենդին, всё, սիչկան դրեցինք։ Եյ։ Մոռացեք աղջիկներս, որ 15,000 դրամով կարելի է ինչ-որ բան գտնել։ Առաջին իսկ նվերը վճարեցի 26,000 դրամ։ Պիտի ասեմ, մենք աղջիկները որոշել ենք, որ քանի որ 4 նվեր է, ամեն մեկը տենց մի 15,000 դրամ արժողությամբ լինի, բայց լուրջ եմ ասում, 15,000 դրամով բան չես կարա նորմալ գտնես։ Հիմա Springfield խանութում եմ, էս եմ որպես burgundy տարբերակ նայում։ Իհարկե, արժեքը 30,000-ից զեղչվում է 20%-ով, բայց հենց որ նայում եմ մեր բոլոր աղջիկների տենց թայլոտ բան է, պիտի որ հավանեն։ Կամ դաժե կաթնագույնի մեջ կարելի է այսի գնել, հələ նայեք ինչ սիրուն է։ Բայց 15,000 չի էլի, 32,000 է։ Այստեղից ինչ կարելի է գնել 15,000 դրամով։ Օրինակ, ռաժոկ։ Ես ունեմ հերթական նվերը Woman's Pretty-ից, շատ սիրուն պիժամ կա, շատ սիրուն, սպիտակ չէ, կաթնագույն, milky էլի, ոնց պայմանավորվել ենք։ Բայց 15,000-ի մեջ չեմ տեղավորվում, ինչ ասեմ, 29,900։ Չգիտեմ, խեմ գներն ասում, ասում եմ, որ հետո երեխեքը վլոգը տեսնեն և գնահատեն իմ տանջանքը։ Եվ թե ինչքան եմ ես իրանց սիրում, ուզում եմ, որ ում էլ են գնի, լավ նվեր են գնի։ Հուսով եմ իրանք էլ են տենց առաջնորդվելու։ Նայքում եմ, բայց максимум, что я могу себе здесь позволить, это уйти. Խնդրեմ, եկել ենք կիսուրիս հետ, երեխեք ջան։ Մամ, բա ինչ ես ուտում։ Ոչ բան։ Չէ, ուտում եմ։ Արուսն ասում է սոված եմ, ինչա ուտում Արուսը։ Բան չեմ ուտել, Լավա քեյք։ Երազում ես լավա քեյքի մասին։ Խոսում էինք, որ զարդերից էինք խոսում, նախ խոսացինք նրանից, որ եթե բրիլիանտ ես առնում, ժամանակի ընթացքում եթե ինչ-որ մի օր ուզես իրան ծախես, սկզբում շատ թանկ ես առնում, հետո չես կարող թանկով ծախես, որովհետև բրիլիանտը այդքան արժեք չի ունենում, ինչքան ոսկին է, ու եթե փող ունես, պիտի առնես ոսկի կամ ոսկու ձուլակտոր։ Այտենց, կիսուրս էլ Այդ ոսկու ձուլակտորը սենց դնում ես Այո։ Իմ սկեսուրը իրա ոսկիների մասին էր։ Ուր են ոսկիները։ Է! Թու! Տեսեք ովքեր են եկել։ Էշովա եկել։ Մարկ! Մարկ! Բուրի! Ինչ էր տեսել մեզ։ Արդեն հույսս կորցրել էի ալիվկովի գույնի համար ու մենք փոխեցինք այդ գույնը, այո, երկուսիս առաջարկով իմ Լիլիթի որոշվեց փոխել կամ ոսկեգույնի կամ արծաթի մեջ, բայց դե այսօրվա համար այսքանը, մնացածը վաղը։ Եկել եմ Դալմա եւ միասին պիտի աղջիկների համար ամանորյա նվերներ ընտրենք, որովհետեւ որոշել ենք փոխանակվել միմյանց հետ նվերներով։ Շատ բարդ գործ է սպասվում, որովհետեւ ուզում եմ հավես բաներ գնել, ունիվերսալ, նվերը պիտի լինի շատ լավը, հավեսը, որ անպայման ուրախանան, էմոցիաներ պարգևի ու որ ունիվերսալ լինի եւ Արուսի, եւ Լիլիթի, եւ Աստղի համար, որովհետեւ չգիտեմ ում է բաժին ընկնելու այդ նվերը։ Գնացինք։ Օր 2 ես էլի մոլում եմ, այսօր եկել եմ Լայմից, երեկ բան էի տեսել, վերցնեմ, փոխել ենք մեր olive գույնը արծաթագույնին եւ ինձ մնացել է burgundy-ն։ Վլոգը շարունակվում է, այսօր ես եւս մենակ չեմ, այս անգամ իմ պզուկը ինձ հետ է։ 3 րոպե չկա ինչ մոլ է մտել, արդեն հոպ, նվերս պատրաստ է։ Ու ընդհանուր առմամբ ինձ մնաց ընդամենը մեկ նվեր։ Մենք փոխել ենք ալիվկովի գույնը արծաթի գույնով, հիմա պետք է գտնեմ արծաթագույն նվեր։ Որպես burgundy տարբերակ, այ էս եմ մտածել։ Ինքը տեսեք, սենց ժիլետի նման բան է, որ սառոչկայի բանի վրայից հագնեն։ Ինձ թվում է, մեր երեխեքից բոլորն է կհագնեին, այդ թվում նաև ես։ Պիտի պատվով դուրս գանք սրատակից, ժողովուրդ, այնպես որ հասկանանք ինչ ենք անում։ Շարունակում ենք մեր փնտրտուքները։ Հիմա փորձում եմ այս երկու պայուսակի միջև ընտրություն կատարել։ Ինձ թվում է, այս սրա վրա է ընտրությունս կանգնելու։ Դուք ասեք, լավն է թե չէ։ Հիմա դու նույն խանութից երկու գույն էլ ընտրեցիր։ Զարդը նույն գույնի է։ Տոպրակներն են տարբեր։ Մեջացիուն է, չէ՞։ Շատ cute։ Ես էլ փակել եմ տվեց կրեպը, որ իրան չտենա։ Չէ, ես պրծամ։ Վերջ։ Դու всё? Ինձ մնաց սիլվերը։ Նշան է։ Դու պետք է ունենաս այս զգեստը։ Այո։ Մեր նվերները։ Խմած կոչա։ Մեր ծախսերը։ Սա եթե կաթնային գույնի նվերը ընտրեի, բայց ուզում եմ ամեն դեպքում կանգ առնել այս տարբերակի վրա, որովհետև cute է, սիրուն է, հետաքրքիր է ու հավանել եմ, ինձ թվում է աղջիկներն էլ կհավանեն։ Ասել եմ մի քանի աքսեսուար գնել նվերների համար, աղջիկների համար, որ նվերների մեջ դնեմ։ Ուրեմն հեսա ժամը 10-ն ա լինում, բայց ես հələ մոլում եմ ու ահա որ բարդ ա նվեր ընտրելը։ Ինձ ասել է վլոգ նկարի, քիչ ա նվեր չեմ կարող ընտրեմ, մի հատ է վլոգ պետք է կողքից նկարեմ։ Ահա որ ա, ոչ մի բան չկա խանութներում, դաժան շատ։ Արդեն երկու հատ նվեր ընտրել եմ, մնացել է ևս երկու հատ։ Գնանք տուն։ Օքսֆորդի այսօր բացահայտվելու է, որ ես դալտոնիկ եմ։ Բոլորը կիմանան, որ ես գույները չեմ տարբերում, որովհետև սիրտս ահա որ կախ ա, ինձ թվում ա, ես առել եմ ոչ թե բուրգունդի, այլ կարիչնիվի։ Ահա նայեք, էլի, էսի կարիչնիվի ա, թե բուրգունդի։ Արա ոնց որ կարիճն է մի, բայց իմ աչքին բուրգունդի էլ ա երևում։ Սենց կապը շատ բորդո ոնց էլի, քան կարիճն է։ Չգիտեմ, լավ ոնց հարցնեմ։ Ոչ չեմ կարող խոսամ, լիլ կներես։ Ուրեմն Պրեգոմեշում հետևորդուս եմ տեսնում։ Ամեն ինչից խոսում ենք, աֆնիայից խոսում ենք, եթերից խոսում ենք։ Հետո ինքը բանը զարդը ընտրում ենք, փաթեթավորումը տալիս է, դուրս եմ գալիս, համարյա Դալմայից դուրս եմ եկել, հիշում եմ, որ ոնց որ չեմ վճարել, ու հաստատ չեմ հիշում վճարել եմ, թե չեմ վճարել։ Հետ եմ գնում, ասում կներեք, ով չվճարեցի, ասում է, հա, չեք վճարել։ Այդպիսի խայտառակ Secret Santa ստացվեց։ Բա Այսօր դեկտեմբերի 17-ն է ու մենք ընկերուհիներով վերջապես գնում ենք հանձնելու մեր պատրաստած նվերները։ Ցույց չեմ տվել ձեզ բուրգնդի գույնի նվերս ինչա։ Rituals-ի սեթա, բոմբ սեթա։ Մեկ է silver-ը մտքովս բան չանցավ, երեկ առաքեցի ու հի։ Այնպիսի բան, որ վստահ եմ երեքն էլ չունեն ու էլ ընկնի օքեյ է։ Ահա, սենց մասիվով իջնում ենք, նայեք։ Իդեպ այս աջ գիծը ավտոբուսի գիծն է։ Մենք ապրեցինք մինչև այդ օրեր, երբ տեսանք ավտոբուսի առանձին գիծ։ Վերջ, կանգնեցինք, պայմանավորվել ենք ռեստորանում։ Լունա ռեստորանչիկ։ Տոման առաջինն է հասել։ Լիլիթը կայանելու տեղ չի գտնում, աստղը հեռու է կայանել։ Всё как обычно. Где она, моя красавица? Բարև։ Լավ մարդ աստղ, բարի աստղ։ Այսօրվա հանդիպման վայրը Լունա ռեստորան։ Աղջի, даже աստղն ա հասել։ Մենակ Վեր, վեր։ անունը դուրս, աչքը դուրս չգա, անունը դուրս գա։ Իմ անունն է դուրս եկել։ Որոշեցինք մի բան պատվիրենք, ուտենք, հետո անցնենք լուրջ գործին։ Ուզում եմ քեզ, սպասում եմ քեզ նկարեմ այդ կամերայով։ Արդեն սկսում ենք, երեխեք, ման ենք գալիս ռակուրս ճիշտ, որ համ էլ նկարենք ռիլ։ 1 1 1, ողջույն հարգելիներս, մենք սկսում ենք մեր մարտահրավերը։ Երևանյան փողոցներից մեկում, Իսահակյան փողոցում ավելի կոնկրետ, շատ թեժ է։ Կրքերը սկսում են բորբոքվել։ Սպասեք զարգացումների։ Երևան, Մյունխեն։ Երեխեք, քանի որ շատ լուրջ սրճարանում էինք, ռեստորանում էինք նստած, մեզ տենց նորմալ չթողեցին ոգևորվենք եւ նվիրենք մեր նվերները, դրա համար եկանք դուրս, հանգիստ պայմաններում, այո, հանգիստ գոռանք։ Սենց հիմա պատրաստում ենք նվերները եւ նստենք նվիրենք, ինչ սիրուն է, երևանյան տաք ձմեռ։ Դեկտեմբերի 17, երեխեք, սենց տաք ձմեռ տեսել եք։ Մի հատ էլ եմ էս դնում ստեղ։ Ահա, բայց մի վայրկյան ես նստեմ, պրոստը յուբկով եմ գնամ, նայեմ, գնամ ոնց եմ դուրս գալու։ Burgundy։ Ու հանում ենք։ Կառնեմ։ Չգիք, բայց պետք է նայեմ իմ ոտերը։ Փոսն ես ընկնելու, այսինքն ծնունդից Կյանքս, вообще նորմալ է ծնունդի համար։ Դե հա, ծնունդներին լավ նվերներ ենք իրար անում կյանքս։ Հա, լի լավ է։ Արժեր։ Գույներով լավ ենք So excited, guys! Hello everyone։ Նայ որ Չեմ հավատում։ Ժամ, 2 ժամ անց մենք փորձում Լիլո, ենք մեր տեղավորել։ այն մյուս փամփլիկը ունես, այն մյուս։ Ոչինչ, առանց դրա էլ կստացվի։ Պատրաստ եք։ 3, 2, ամանորյա չես։ 4 գույն, 4 նվեր, կարճ որ լավն է։ 3, 2, 1։ 4 գույն, 4 նվեր։ Մարդկանց դեմք։ Մի հատ ասա, որ գույնից ենք սկսում։ Ես տամ Տոմային, Տոման տա քեզ, դու տաս աստղին։ Դիր համաձայն եմ։ Սպասի, բայց բռնի։ չունի։ Մի վայրկյան, որ մեջի նվերը արծաթագույն է, կապ չունի։ Բայց երեխեք, եկեք, եկեք բացած դնենք, չերևա էլի ինչ նվեր է, Չէ, եկեք հանենք տոպրակները, սենց դնենք, հետո ցույց տանք հերթով։ Ես չունեմ տոպրակներ, լրիվ առանց տոպրակ եմ Դե բերել։ եկեք սենց բանով։ Պիտի հանենք դնենք երեխեք։ Ուրեմն սենց է հիմա։ Հա, էլի, որ հենց արծաթի էֆեկտը երևա։ Մի որ մեկ։ Silver։ Էս քեզ։ Էս քեզ կյանքս։ Չէ, ցած է։ Շահեն խանգարել եք նվեր։ Էս քեզ կյանքս։ Եկեք բացենք։ Ժակետ։ Վայ, ուզում էի դա պենջակ։ Ուզում էի։ Բայց դու չգիտեի, որ ինձ անգրել։ Չգիտեի։ Բայց գիտեի, որ բոլորս կհագնեք։ Ուրեմն հիմա unboxing Բացեք նայեք։ Բայց ես ունեի, Reaction։ ես ունեի, ես իրար Մեմուրիզը հավաքածու։ շատ եմ սիրում։ Ինչ լավն է։ Էս ինչ սիրուն է, Լիլո, ապրես։ Սաղդ գոհ Չեմ հավատում։ Վաու։ Շատ եմ սիրում ես այս մեմուրիզը։ Բոմբա, կյանք։ Պրոստը հետը։ Վերջն ա։ Գլխավոր նվերը էն է։ Ահա։ Ունենք S, M, L-ը։ Ես ձեզ իրոք ներքնազգեստ եմ հանել, դուք պատրաստ եք տեսնելու ձեր նվերը։ Որ գույնն է։ Եկեք pink-ը։ Եկեք։ Եկեք։ Հիմա ով ում ա տալիս։ Եկեք։ Եկեք հակառակ հիմա ֆրանկ։ Դավայ։ Աստղ է տալիս, Արուսին, Արուսին, քեզ։ Ես քեզ։ Հա, ես էլ աստղ եմ։ Գնացինք։ Գնացինք։ Մի րոպե, չէ, չեմ պատրաստված։ Վсё։ Դու Արուս խփե։ Հա, 3, 2, 1։ Pink։ Հիմա մի վայրկյան, ոնց ենք անում։ Դուք եմ ստացել, ատանելի։ Sorry։ Էս քեզ։ Ապրես կոնքս։ Այս ամենաճոխ նվերն ա կյանքս։ Բայց փայլիկներ են։ Մի հատ մի նայեք։ Նայեք, շնորհավոր կյանքս։ Նայեք, էս էլ Photoshop կանես սրանով։ Շատ cute-ն է, Սիրունս ապրես։ կյանքս։ Պաչիկել ապրես։ Էս էսքանով ենք պատժում մենք իրար հետ, իրանք իրար։ Ինչ ես պատժում։ Ասի հենց ոնց unboxing անեմ։ Այ բայց ես քիչ պատժում։ Դուք իրար եք պատժում։ Ուրեմն այդ կորսետը V-Fashion-ից եմ առել։ Մտել ատում է։ Այդ կորսետը V-Fashion-ից եմ առել։ Ոնց է երեք եմ առել։ Չգիտեմ ոնց է ինձ որ գրեմ բան չկա։ Այ մարդ դիրքը ես էլ ունեմ։ Unboxing ես անում։ Քոնը կյանքս։ Բայց վերցրու որ չկերտում։ Չես անում կյանք։ Անում եմ։ Ոայ, աստղս Իմնի հետ ես անում։ Աս չես Ես Ես ուզում եի։ Իմ մազերն է։ Գոհ ես Լիլո։ Ես էլ եմ ուզում եի սենց բան։ Շատ բացին շատ սիրում։ Շատ են մեղուկի նվերները շտոտ։ Նվերները շատ լավն էին։ Եյ, եյ։ Ուր է այդ նվերը։ Տանը, տանը, տանը։ Նայեք ինչ եմ ստացել ես։ Դուք երկու հատ պարուսակ եք ստացել։ Պարուսակի վրա էր ասում։ Շատ սիրուն։ Քոնը տեսա՞ր։ Guys, ֆոտո չմոռանանք։ Power. Անջատվել է։ Պապայ արև, պապայ արև, ստե վիդեո չկա։ I hate a lot. I'm all for the lie. When I share the lie. Oh no, they do not welcome me from being going outside. When I walk, jump ones one by on time. Ուրեմն հետո կամ մտածեք, թե բլոգերների աշխատանքը հեշտ է, ասեմ, որ դրել էինք։ Ուղիղ նայեք, 24 րոպե է գնում այն վիդեոն, 24 րոպե Վիդեո ենք նկարել, իմանալով, որ նկարում է այդ վիդեոն, բայց դու մի ասա, չի նկարում։ Բռնել եմ ձեռս։ Հաքի կյանք։ Ոչ մեկ չի տանի։ Դարդի տեղ։ Դե չի ասի, որ նվերն ամենա Կլինեն նշաններ։ Շատ մի շարք։